Ես կշարունակեմ Տիգին Աբրահամյանի և կխոսեմ վերջին շրջանում հատկապես, քանի որ երեք դրան նախորդող օրերին Ադրբեջանից հնչող պատերազմական կոչերի մասին, վերջին շրջանում ակտիվացել են ռազմական կոչերը, ուժի սպառնալիքին ուղված կոչերը, դրանք հնչում են երկրի նախագահի, պաշտպանության նախարարի կողմից, կարող եմ նաև ասել, որ իմ ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ ակտիվորեն դրանք քննարկվում են նաև Ադրբեջանի խորհրդարանում, որոշ պատգամավորներ օր առաջ կոչ են անում ռազմական գործողությունների վերսկսման կոչեր են հնչեցնում, այդուհանդերձ ես կարծում եմ, բոլոր իր ռիսկերով հանդերձ, սա բավականին, սա ներքին պրոցեսների արդյունք է և ներքին լսարանին ուղված կոչեր են, քանի որ Ադրբեջանը անցել է կարանտինային խիստ ռեժիմի, դիմակների կրումը դարձել է պարտադիր և տուգանվում է, և այդ իրավիճակը հաշվի առնելով նաև ներքաղաքական որոշ գործընթացներ, ես այս պահի դրությամբ չեմ կարծում Ադրբեջանը նման արկածախնդրության կգնա։ Այդուհանդերձ այս կոչերը անպատասխան չեն մնալու, ինչպես ազգային ժողովի դահլիճից հայտարարել մեր ֆրակցիայի ղեկավարը, այնպես էլ մենք Արտգորս նախարարության հետ միասին մեր գործընկերների հետ աշխատում ենք այս ուղղությամբ, որպեսզի այս կոչերը, ինչպես նաև երեք հայտնի սկզբունքներից մեկը ուժի սպառնալիքի բացառումը, որը Ադրբեջանը շարունակաբար խախտում է, չմնա անարձագանք, որովհետև ցանկացած զարգացման դեպքում, եթե Աստված մի արա Ասցեվաղը կամ մյուս օրը տարածաշրջանում նոր պատերազմ բռնկվի, որի հետևանքները Ադրբեջանը առաջինն է կրելու իր վրա, ապա միջազգային հանրության լռությունը միայն կարող է խրախուսել Ադրբեջանի նման գործողությունները, պետք է նշեմ, որ այս ամենը նաև համարժեք ձևով արձագանք է ստանում թե արտգործնախարարության, թե պաշտպանության նախարարության կողմից, համարժեք քայլերով, այդ կոնտեքստում, ինչպես իմ գործընկեր Տիգին Աբրահամյանը նշեց, իսկապես վտանգավոր եմ համարում այն կոչերը, որտեղ խոսվում է կամ կոչ են անում Ադրբեջանին օր առաջ հարձակվել Հայաստանի վրա, հնչում են մեր երկրի ներսից, հարթակներ են տրամադրվում նման մարդկանց, ինձ համար դա աբսուրդի է հասնում արդեն, որովհետև երկրի իրավիճակ այնպես ինչ է, որ մենք կարող ենք մեզ թույլ տալ, որևէ մեկը կարող են թույլ տալ նման շնամական ձևով դիրքավորվել սեփական երկրի հանդեպ։